fellow Americans tonight with a heart full of gratitude and boundless optimism. I profoundly accept this nomination for President of the United States. Միացյալ Նահանգների գործող նախագահ Դոնալդ Թրամփը պաշտոնապես համաձայնել է երկրորդ անգամ առաջադրվել Սպիտակ տան ղեկավարի պաշտոնում։ Ընդունելով կուսակից հանրապետականների առաջարկը, 74-ամյա առաջնորդը խստորեն քննադատել է մրցակցին նախկին փոխնախագահ սենատոր Ջոզեֆ Բայդենին, պնդելով, թե վերջինիս հաղթանակի դեպքում դեմոկրատները կավերեն ամերիկյան երազանքը։ Դեմոկրատները ամերիկան չեն համարում այս երկրագնդի ամենաազատ, արդար և բացառիկ երկիրը։ Հակառակը նրանք տեսնում են չարագործ ազգ, որը պետք է պատժվի իր մեղքերի համար, ասել է Թրամփը հավելելով. Այս ընտրությամբ դուք կորոշեք, մենք պաշտպանում ենք օրինապահ ամերիկացիներին, թե ազատություն ենք տալիս բռնարար անարխիստներին և հանցագործներին, որոնք սպառնում են մեր քաղաքացիների անվտանգությանը։ Նա հայտարարել է, որ միայն ինքն է կանգնած ամերիկացիների և աղետի միջև։ Նախագահի խոսքով իր մրցակից հանրապետական Ջո Բայդենը ցանկանում է ոչնչացնել ամերիկյան մեծությունը։ Այս ընտրությունները կորոշեն, արդյոք կփրկենք ամերիկյան երազանքը, ասել է Թրամփը։ Ջո Բայդենը ամերիկայի հոգու փրկիչը չէ, նա ամերիկայի աշխատատեղերը ոչնչացնողն է, իսկ եթե նրան հնարավորություն տրվի, նա կդառնա ամերիկյան մեծությունը ոչնչացնողը։ Եթե իշխանության գանձախերը, նրանք կքանդեն արվարձանները, կբռնագրավեն ձեր զենքը, ասել է Թրամփը Բայդենին, անվանելով դավաճանությունների և կոպիտ սխալների պատմությամբ մարդ։ Նախկինում երբեք ընտրողները չեն բախվել երկու կուսակցությունների, երկու տեսակետների, երկու փիլիսոփայությունների և երկու օրակարգերի միջև այսքան ակնհայտ ընտրության առջև։ Մենք վերջին 4 տարին տրամադրել ենք վնասի վերացմանը, որը Ջո Բայդենը հասցրել է վերջին 47 տարում, նշել է Թրամփը, նկատի ունենալով Բայդենի կարիերան որպես սենատոր և փոխնախագահ։ Դիմելով աջակիցներին Սպիտակ տնից, Թրամփն իր ելույթում 40 անգամ արտաբերել է Ջո Բայդենի անունը։ Դեմոկրատ թեկնածուն Թվիթերում հակադարձել է։ Բռնությունները, որոնց մասին խոսում է Դոնալդ Թրամփը, տեղի են ունեցել նրա վերահսկողության ներքո, նրա ղեկավարման և նախագահության օրոք։ Նախագահական ընտրությունները կանցկացվեն նոյեմբերի 3-ին։